Պարոն Թարվերդյան, այսօր Ադրբեջանը հերթական սադրանքի է դիմել Հայաստանի սահմաններին, գիտենք առավոտից տևական ժամանակ կրակել է սոտքի ուղղությամբ, որն է սրա պատճառը, ինչու Ադրբեջանը որոշեց կրկին լարել սահմանային իրավիճակը։ Դրա պատճառը կարծում եմ նա է, որ մեր իշխանությունները ձգտելով խաղաղության մոռանում են երկրի անվտանգության մասին, դրա ապահովման մասին արդեն բավական ժամանակ է անցել 44-օրյա պատերազմից և ցավը նա է, որ հրետանակության պատճառով մենք ունենք բազմաթիվ 3-ից ավել, եթե չեմ սխալվում, վիրավորներ։ Ինչն է սա նշանակում, մենք չունենք կահավորված դիրքեր, անգամ գնդակոծման պայմաններում մեր երիտասարդները վիրավորվում են, չզարմանանք, եթե առաջիկայում լսենք շատ վատ լուրեր, զոհվելու հետ կապված որոշ ծառայողների, զինծառայողների։ Եվ կցանկանամ հայտնել նաև, որ սահմանամերձ մի շարք գյուղեր Հայաստանի տարածքում հայաթափվել են, այսինքն իշխանությունները բացի բաց հայտնում է, որ զիջելու է անգամ այն գյուղերը, որը մերն է։ Այդ դեմ լիմիտացիա, դեմարկացիայի անվան տակ և խաղաղություն մուրալու անվան տակ ամեն ինչ զիջում ենք, մինչև ուր պետք է զիջենք, ոչ մեկ չի հասկանում և չի պատկերացնում։ Պարոն Թարվերդյան, Ադրբեջանի այս հերթական սադրանքը հաջորդեց Վաշինգտոնյան բանակցություններին, հա գիտենք, շուրջ 4 օր Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները Վաշինգտոնում բանակցում էին, ասում էին, որ արդեն առաջընթաց կա, կողմերը համաձայնության են եկել որոշ հարցերի շուրջ, ու մեկ էլ հանկարծ ընդամենը օրեր անց Ադրբեջանը հերթական սադրանքի է դիմում, հսա ինչպես կմեկնաբանեք։ Սա անգամ ծիծաղելի է, այդքան երկար ժամանակ բանակցությունն էլ իրականացնել և վերջում միջանկյալ ասել, որ ինչ-որ առաջընթաց կա, վերջում ասել ոչ մի սկզբունքային հարցի շուրջ արդյունք չունենք։ Զարմանալ պետք չի, իշխանությունները հանձինս վարչապետի հայտնում են, որ փակուղում է գտնվում արտաքին քաղաքականությունը և 2-3 օրվա ընթացքում չէ, որ պետք էր բանակցություններ վարել, պետք էր ստեղծել այդ հիմքերը, այստեղից այնտեղ չվազել, մի այդ Եվրոպա, մի այդ Ամերիկա, մի այդ Ռուսաստան և մի գուցե հայկական դիվանագիտության խնդիրն է սա, որ 30 տարի անգամ այն ժամանակ, երբ որ Հայաստանը հաղթողի դիրքերում էր, մենք չկարողացանք կապիտալիզացնել մեր առաջին արցախյան հաղթանակը և չունենալ մեր համար բարենպաստ պայմաններ, հետո հայկական գլուխ գովալու արդյունքներ, որ Արցախնել այմը, բոլորը գոռում էին, հեսա կգնանք Բաքվում թեյքը խմենք, և արդյունքը եղավ սա, որ այսօր Ադրբեջանը, ասում ես, սա պետք է լինի, եթե չէ էլի կկրակեմ, էլի առաջ կգամ, իսկ մեր իշխանությունները ոչինչ չեն կարում անել, ընդամենը ազգաբնակցությանը, ասում եմ, պետք է զիջենք, պետք է զիջենք, հանգարս պատերազմ, էթո լինի պատերազմ, վերջի վերջո տեստում ենք Ադրբեջանի քայլերը, որ նրանք ձգտում են ուժի միջոցով, ամեն ինչի միջոցով հասնել այն խաղաղության, որը իրենք են պատկերացնում, և այսօր ավելի քան համախմբում է պետք, և իշխանությունները պետք է գիտակցեն, որ իրենք ունակ չեն այսուհետ ինքնուրույն գոնե ապահովել երկրի անվտանգությունը, և նրանք պետք է ելքեր մանգան, ես նրանց կարաչարկեմ առաջին հերթին փող զիջումային բանակցություններ իրականացնեն երկրի ներսի քաղաքական ամբողջ ուժերի հետ, ելք գտնել, նրանք ինքնուրույն երկիրը մի անգամ տարել են պարտության, հիմա տանում են երկրի հանձմանը, և եթե նրանք վախում են, որ պետականություն կարող ենք կորցնել, այ բալամ չեք կարում այդ նավը քշեք, թողեք գնացեք, թող մարդ, ով որ վստահ, որ կարող է նա գանի, այս պետությունը, այս հայրենիքը մենակ իրանցը չի, հիմա ժողովուրդը նախկիններին մերժելով սրանց է ընտրել, ժողովուրդն է մեղ չգիտի, մեղ չունի, չեն կարողանում, բազմիցս և դեպքերը, և հանգամանքները ցույց են տալիս, որ այս մարդիկ, ովքեր իշխանությունում են, չեն կարողանում ոչ բանակցել, ոչ արդյունքի հասնել, միայն զիջել, իսկ գիտեք զիջելը 5 տարեկան երեխային էլ դնես իշխանության, նա էլ կարող է զիջի։
Այսօրվա այս հերթական սադրանքից կարող ենք արձանագրել, որ Ադրբեջանը բանակցություններում չի ստացել իր ուզածը ու հիմա փորձում է ուժային միջոցով, հա, ուժի կիրառմամբ ստանալ այնինչ չի հաջողվել բանակցությունների միջոցով։ Միգուցե Ադրբեջանը բանակցությունները տարել այն ճանապարհով, որ ընդհանուրի չգան կոպիտ ասած, այսինքն արդյունք չլինի, որ նա նորից ուժի միջոցով միգուցե չեմ ուզում հավատամ դրա պայմանավորվածությունների արդյունքում այդ ռազմական գործողությունների արդյունքում այդ դելիմիտացիան անի, հա, ի՞նչ է անում հայկական իշխանությունը, հայը թափում է սահմանամերձ գյուղեր, այդ անկլավները, որ հետո Ադրբեջանը մի քանի հատ կրակի, մի քանի հատ բան իշխանությունը ժողովրդին վախեցնի, որ տեսեք զոհեր են լինում, եկեք զիջենք, չի կարելի այդպես։ Սա միայն իրանց հայրենիքը չի, սա միայն իրանց Հայաստանը չի, հիմա ժողովրդը կրակը չի ինգես մարդկանց ձեռը, որ իրանց հանտրեն, չեն կարողանում ոչ մի տրամաբանական արդյունքի բերել բանակցությունները, իրենք են ասում, որ փակուղի ենք բերել, իրենք են ասում, որ ձգտում ենք, չի ստացվում, լավ չի ստացվում, լքեք ձեր պոստերը, դա պապենական ժառանգություն չեք ստացել, դուք անում եք պատմական քայլ և անում եք շատ վատ, միայն զիջողական, չի կարելի այդպես վերաբերվել հայրենիքին, չի կարելի այսքան իշխանատենչ լինել, սա պատմական փուլ է, այս աշխարհակաղակական լարված վիճակում այս կողը ժողովրդական լեզով ասած չի կարելի պահել, մենք հայրենիք ենք կորցնելու ձեր ապիկար անգրագետ արտաքին քաղաքականության պատճառով, հետո դուք ձեզ չեք ներելու ախեր, որ այդքան զիջել եք։ Պարոն Թարվերդյան, առաջիկայում Բրյուսելում է հանդիպում սպասվում արդեն երկրների ղեկավարների մակարդակով, Փաշինյան Ալիև հանդիպում է սպասում, այս հանդիպումից ինչ սպասենք, հայկական կողմից սպասի, ինչ է կարծում, հնարավոր է, որ նոր փաստաթուղթ ստորագրվի սրա շուրջ, քանի որ Փաշինյան ասում էր, որ Վաշինգտոնյան բանակցություններում կա փաստաթուղթ, որի շուրջ արտգործնախարարները բանակցել են։ Գիտեք, հայտնի ասացված կա, որ կկուն բունը միշտ փոխում է, չի գիտակցում, որ հոտը Իրանից է, հա, էական չի, որտեղ բանակցեն, այս մարդիկ չեն կարողանում բանակցել, և դա է արդյունքը, և փաստերը, որ նրանք բանակցում են Սոչիում, Մոսկվայում, Բրյուսելում, Պրահայում, Վաշինգտոն, որտեղ ուզում է բանակցեն, արդյունք չեն ունենալու, այս մարդիկ ունակություն չունեն գրագետ բանակցության, չունեն փորձ բանակցություն, իրանք միայն ունեն զիջելու և ժողովրդին մանիպուլացնելու փորձ, որ հանգարց նախկինները չգան, և այս բանով վախեցնելով, որ կլինի պատերազմ կամ նախկինները կգան, միայն զիջում են, միայն քայքայում են մեր հայրենիքը։ Պարոն Թարվերդյան, մինչ այս հայ-ադրբեջանական հարաբերությունների վերաբերյալ բոլոր բանակցությունները ընթանում էին հիմնականում Մոսկովյան հարթակում, հա, բայց հիմա տպավորությունն է, որ ամբողջությամբ արդեն արևմտյան կողմը նախաձեռնությունը իր ձեռքն է վերցրել, հա, Վաշինգտոնում են բանակցում, հիմա Բրյուսելում են նոր հանդիպում սպասվում, ինչ կասեք այս մասին։ Դա իրենց շուրթերով իշխանություններն են ասել, որ իրենք ամենապրոռուսական իշխանություններ են, և չեմ ուզում վիճարկեմ, որ օրը որ մի երկրի ղեկավարը կանչում է, մեր իշխանությունները արագ վեշերը հավաքած գնում են այդ երկիր, փորձում են, գիտեք, իրանց ճղում են այս կոմ, այն կոմ, մի բան լինի, բայց չեն գիտակցում, որ այդպես չի դիվանագիտությունը, դիվանագիտությունը ունի կառուցվածք, արտաքին քաղաքականը ունի ռազմավարություն, մեր իշխանությունները ցավոք, իրանք էլ միգուցե մեղ չունեն, իրանք չգիտեին դա ոնց է լինում, իրանք էլ չգիտեն իրանք ինչ են ուզում, իրանք մի օր ասում են, թող էս մարդը տա, ախի պետք է ուրիշը քեզ տա ուղղություն, թե դու ինչ պետք է անես, նրանք սպասում են, որ իրենց փոխարեն ինչ-որ մեկ առաջարկանի ուղղություն տա, որ հետո մեղադրեն նրան, մեր իշխանությունների մոտ շատ լավ ստացվում է մեղադրել, եթե մարդ չի լինում, իրանք իրենց են մեղադրում և զիջում։ Պարոն Թարվերդյան, նաև առաջիկայում գիտենք մի քանի ամսից արդեն ավագան ընտրություններն են սպասվում, հայտարարել եք, որ դուք ևս մասնակցելու եք ընտրություններին, հաճախ եք շուրջում Երևանում, զրուցում երևանցիների հետ, ձեր դիտարկմամբ որոնք էին այն առաջնային խնդիրները մայրաքաղաքում առկա, որոնք հրատապ լուծում են պահանջում։
Ինչպես եք դուք այդ խնդիրների լուծումը պատկերացնում? Երևանում բազմաթիվ են տեսանելի եւ այսպես ոչ առաջին հայացքից տեսանելի խնդիրները։ Այսօր լրահոսին հետևում էի, արձագանքել էի այդ ապօրինի շինությունների հազարավոր, տասնյակ հազարավոր դիումների մասին, հա, դա էլ մեր բնակության ուզող հարցն է եւ այսօր Փարքասու ինչ որ առաջին արմով դրական քայլ տես, հա, կոնցեպցիա, որ օրենքի սահմաններում պետք է անել, սակայն հարց իշխանություններին քաղաքային։ Էй, եթե օրենքի սահմաններում էի, քիչ 4-5 տարի չէի կանում։ Գեյք պահում, նախ ընտրական նվեր եք տալի մարդկանց եւ հասարակության առաջարկում եմ, նրանք գիտակցեն, որ այս իշխանությունները պայ հրամայականից ելնելով ինչ որ մի բան անում են իմիջելոց օրենքի սահմաններով եւ խոսք եմ տալի հասարակությանը, եթե մենք ազդեցիկ լինենք քաղաքային իշխանություններում կամ ղեկավարենք քաղաքի իշխանությունը, գործադիր իշխանությունը, ապա օրենքի սահմաններում ինչ հնարավոր է օրենքով սահմանված ժամկետներում բոլորի համար արվելու է եւ շատ խիստ պատժվելու են այն պաշտոնատար անձին, որոնք մանավանդ ժամկետի սահմաններում անգործությամբ ենթարկեն եւ այն ժողովրդական լավ խոսքը իրան շլանգի տեղ դնելով, ասես գնդակի նման քաղաքացին այստեղից այնտեղ ուղարկելով կփորձեն հանրությանը ցածրացնել, որ իրանք վեր են, իրանք պաշտոնյա են։ Գիտեք, մենք ամեն օր տեսնում ենք խնդիր, աղտոտվածություն, խցանումներ, այսինքն ճանապարհների կառավարում, անկանոն շինարարություններ, չկա քաղաքի զարգացման կոնցեպցիա, ամենակարևորը։ Մենք չգիտենք ուր են գնում, ոնց որ ամբողջ տնտեսությունում, ամբողջ ռազմավարությունում նաև քաղաքի զարգացման կոնցեպցիա չկա, ռազմավարություն չկա։ Մենք անում ենք հապճեպ քայլերի օպերատիվ լուծում, ստրատեգիական նշանակության բաներ չենք անում։ Միտեղ կտրում ենք մի առողջարար, հետո ասում ենք, չէ, սա հիվանդ է։ Մենք անում ենք սխալ քայլեր, հետո փորձում ենք արդարացնել։ Այս իշխանությունների մի ձեռը չգիտի, մի ձեռը ինչ է անում։ Մեկը հուշարձանա բացում անում, որպեսզի իրան նախընտրական դիվիդենդ հավաքի, մյուսը ասում է, սա սխալ ենք արել։ Լավ, դուք կողմնորոշվեք, դուք ճիշտ եք անում, թե սխալ եք անում։ Ինչքան կարող եք ժողովրդին սենց կյանքը ուտել, ժողովրդական լեզու ասած։ Գիտեք, իմ երկրի ղեկավարի էական չի, որ նա շատ վատ է կառավարում, ինքնաթիռը երկրի ղեկավարի փակում են օտային տարածքը, հասարանից ավել էլ ինչ եք ուզում, այնքան վատ են կառավարում, այնքան վատ են իրանց գործողությունները իրականացնում, որ անգամ երկրի ղեկավարի ինքնաթիռի ճանապարհն են կանգնեցնում, սրանից են կոմելուր հասարակությունը թող գիտակցի, այս է գնահատականը։ Գիտեք, փաստ է, փաստ է, որ անգամ արցան են բացում անում, հետո փոշմանում են, վաղը որ ասեն եղեռնի հուշահամալիրը ապա մոնտաժեք ու սրան կանեն, չզարմանալ, որովհետև հանկարծ պատերած կլինի, որովհետև իրանց չեն ընդունի Թուրքիայում, որ հարյուրավոր տարուց ավել, հարյուր տարուց ավել չեն ընդունել, ինչ մեռել ենք, ապրել ենք, զարգացել ենք, այսօր է պետք է գիտակցել, որ երկրի զարգացումը պետք։ Մենակ վիճակագրական թվերի աղավաղումը չի, որ օ զարգանում ենք, այն մի հատ լավ անեկդոտ կասմա, մենք կզարգանանք, կանցնենք Ամերիկային, հումորային անեկդոտ ասա, որ հաստեք կկանգնեք, ես իշնեմ։ Հիմա այս նույն վիճակն է, ցույց ենք տալի ցուցանիշներով Հայաստանի տնտեսական աճի տեմպերը ամենաբարձրն են, բայց փաստը նայենք, հա, արդյունքը։ Այս ռուսները որ գնան, մի օր հայ-ռուսական կոնֆլիկտը աստծու կամքով մի օր շուտ մեզ պետք է որ կարգավորվի, ի՞նչ են անելու, փոստ են կընկնելու, տնտեսությունը ասես մի վարկյանում խորելու, մի հատ ներդրում չունեն, հասկանում եք, երբ որ մենք մեր հողը չենք պահում, Արցախը չենք պահում, որ մի ներդրողը կբերի փող կդնի, նրանք մեզ չեն ընդունում բարենպաստ երկիր, նրանք չէ, նրանց համար էական չի, կա պատերազմ, չկա, որտեղ որտեղ տնտեսական բարձր ռիսկեր, այնտեղ կան եկամուտներ բարձր, ես որպես տնտեսական գործիչ եմ ասում, սակայն մոտեցումը պետության, որ դու քո հայրենակիցներին չես պաշտպանում, հուսատում են նրանք, նրանք ասում են, թե իրենք հայրենակիցներին 120,000 ասում են, մենք գործ ունենք, թող իրանք գնան կամ ռուսները գնան այդ հարցելուց են, է ոնց պիտի իրանց ներդրումները պաշտպանեն, այդ է տնտեսության հիմքը,
դու պիտի գիտակցես, որ սա քոնն է, եւ կյանքում քոնը չտաս ուրիշին, ու դրա համար գյուղ գալիս են, եւ այս իշխանություններին կարծում եմ իրենց գրասենյակներից բացի պատրաստ են ամեն ինչ զիջել, խաղաղություն լինի, որ իրանք նստեն, իրանք կոմֆորտի մեջ ապրեն, այսինքն մարդիկ ովքեր հաջողակ չեն եղել, ոչ մի դրական արդյունքի չեն հասել կյանքում, 40-50 տարեկանում ապարիկով հեռուստացույց են արվել, այդ մարդիկ իշխանություն են այսօր, այդ մարդկանց այս ժողովուրդը իրանց տմաններին անհաջողակ խոսքի մարդիկ կան, չէ՞, որ իրանք ժողովրդից, որ ցավոք ոչ մի բանի չեն ասել, իրանք իրանց նմանին են իշխանության բերել, եւ պետությունը քայքայվում է, եւ այդ մարդիկ ասում են ոչինչ, թող կործանվի ամեն ինչ, որովհետեւ կան հարուստներ, թող հարուստները եղածը կործանվի, հայտնի անեկդոտի նման, որ ասում է ինչ քեզ լինի, երկու այդքան հարևանին կլինի, ինչ կուզես, ասում է թող իմ մի աչքը կուրանա, այդպիսի տպավորություն է այսօր մեր պետությունը։